Ադրբեջանցիների հերթական ստորքայլը, Best Times կետրոն գրում է, ադրբեջանցիները փորձել են վերացնել հայ հովիվից գողացված ոչխարների հետքը, հատուկ մեքենաներով տարածքից հեռացրել են տեղ համայնքի հովիվի ոչխարները, որպեսզի այլևս չկարողանան գտնել դրանց։ Հիշեցնենք, որ դեռևս հունվարի 13-ին ադրբեջանցիներն առևանգել էին Սյունիքի մարզի տեղ համայնքի 53-ամյա հովիվին Սուրիկ Մաթևոսյանին և իր ոչխարներին։ Հովիվը վերադարձվել էր հայկական կողմին ռուսական կողմի միջնորդությամբ, սակայն ադրբեջանցիները մինչ օրս հրաժարվում են վերադարձնել հայ հովիվի ոչխարները։ Փաստինֆոյի հետ զրույցում տեղ համայնքի ղեկավար Դավիթ Ղուլունցը հայտնեց, որ բանակցություններն այդպես էլ արդյունք չեն տալիս, հույսել չկա, որ ոչխարները կվերադարձվեն, ասում են չկան ոչխարներ, չեն էլ եղել։ Ինտլաչինից տեղեկացրին, որ մեքենաներ են բերել, որպեսզի բարձեն տանեն ոչխարները, հետքը կորցնեն, որ էլ չգտնվեն դրանք, ասաց համայնքապետը։ Դավիթ Ղուլունցը նաև հայտնեց, որ պատրաստվում են գրություն ուղարկել մարզպետարան, որպեսզի հովիվին փոխհատուցում տրամադրվի։ Մտածեցինք, մեկ շաբաթ էլ սպասենք, եթե որևէ տեղեկություն չլինի, նոր գրություն կուղարկենք մարզպետարան, որ հովիվին փոխհատուցում տան վնասի չափով, ասաց համայնքապետը։